Նա խոսում է նաև կացության թղթի կարևորության մասին։ Ասում է, առանց դրան օտարերկրացու համար Հայաստանում ապրելն ու աշխատելը շատ ավելի բարդ է։ Այս կացության թուղթը էդի պայմանագիր պես է, որ ես ձեր երկրում օրենքով պայմանագրած ապրում եմ, հագմուծում եմ, եթե վաղը մյուս օր ես հիվանդանամ, ես կարամ էդա մի հատ ապաբացեմ ու մի հատ ձեր պետական հիվանդանոցի մեջ էլ բուժեմ, այտենց մոմենտներ կա, որ օգնում է։ Բայց անկախ բոլոր դժվարություններից Ջորջը վստահ է՝ մարդը պետք է պայքարի իր նպատակների համար։ Ասում է, երբեք չի ամաչել որևէ աշխատանքից։ Իր խոսքով, Հայաստան է եկել կյանքը կառուցելու, ոչ թե պարզապես գոյատևելու համար։ Ու հիմա անում է ամեն ինչ, որպեսզի տարիներ անց կարողանա հաջողության հասնել։ Նույնիսկ կատակով ասում է, 10 տարի հետո ուզում է Երևանի փողոցներով Lamborghini-ով շրջել։ Միայն մի բանի համար է երբեմն ափսոսում։ Ասում է, ծնողների աջակցությամբ համալսարանում երկար տարիներ սովորել է, գիտելիք ու փորձ է ձեռք բերել, բայց այսօր չի աշխատում այն մասնագիտությամբ, որի համար այդքան ջանք է ներդրել։